Շատ հետաքրքիր ձևակերպ մարացիք պետության դերը առասարակ տնտեսության վարման ընթացքում ձեր նախորդ խոսքում։ Իսկապես շատ կարևոր է, որ աշխարհում չկա տենց երկիր, որի տնտեսությունը, որի պետությունը ամենամեծ տնտեսվարողը կամ սպառողը չի։ Ամենամեծ տնտեսվարողն է ի վերջո։ Սոցիալական, տնտեսական, ամենան դեպս ամենից մեծ կարգավորողն է։ Կարգավորողը, նաև ինքը տնտեսվարողը հանդես գալիս եւ ամենամեծ սպառողներից մեկն է։ Այսինքն պետությունը ուզի չուզի պետք է կարգավորումները դնի։ Եթե չունեն կարգավորումները, նույն ոռոգման ջուր, տրանսպորտ, առողջապահության ոլորտ, ավիացիայի ոլորտ, բոլոր քաղաքաշինության ոլորտ, եթե ոլորտների կարգավորումները չկա, չկան իզմերը, որ հասկանանք, թե մենք որողությամբ են գնում, մենք ուղղակի շանս չունենք զարգանալու։ Բան կա, գիտեք, ամենից մեծ վտանգը, որը սպառնում է նորաթուխ պաշտոնյային, հատկապես եթե ինքը այս կարիերն է աստիճանով չի անցել, դա մեկ, երկու ամիս հետո իրեն թվում է, թե ինքը բոլոր գիտությունների, բոլոր ոլորտների ակադեմիկոս է։ Որտեղ ուր գնում է, ինչ ասում է, սա գլխով են անում։ Ի վերջո մեծ ղեկավար է եկել, սա գլխով են անում, լսում են, գրառում են անում։ Գայթակղությունը շատ մեծ է։ Սենց միանգամից կարծել, թե դու ամեն ինչ գիտես, բայց չի կարող մարդ ամեն ինչում մասնագետ լինի, ուղղակի անհնար է։ Նույնիսկ ես նկատել եմ, երբ որ հանդիպումներ են կազմակերպում, ոչ թե լսում են, սկսում են իրենք խոսել։ Համեք տարրական լիդերության, ինքնազարգացման գրականությունը քեզ ուղղակի ասում է, որ եթե ղեկավար ես, դու կարծիքդ սկզբից մի ասա, ուղղակի լսի, մարդիկ ինչ են ասում։ Դու պիտի գաս այդ հանդիպման մի այսպես բանով, որ դու կարծիք չունես, որ դու գալիս ես մասնագետների այդ հանդիպման կարծիք ձևավորելու համար։ Եթե դու արդեն կարծիքը սկզբից ասում ես, նստածները 99% էլ չեն հակաճառել, կաշկանդվելու են։ Մարդիկ ուղղակի չեն հասկանում, որ կառավարման տեսանկյունից այսպես չի կարելի։ Հիմա ինչ պետք գյուղատնտեսության համար, գյուղացուց լավ ոչ մեկ չգիտի, թե իրեն ինչ պետք։ Յուրաքանչյուր ֆերմերի հետ հանդիպման ժամանակ քեզ ասելու է, ոռոգում, պարատանյութ, թունաքիմիկատ, մի քիչ էլ եթե դիզելով կարաս օգնես, դա կամ կլինի, կամ չլինի, բերք ստանալու համար։ Հիմա վարկային մատչելի վարկ շրջանառու միջոց ունենալու համար և շուկա, ուրեմն վերամշակում կամ իրացում։ Հիմա սա է, հիմա հատ-հատ պետք է պետությունը նայի, որտեղ ինքը անելիք ունի, որտեղ չունի։ Հատ-հատ նայում է, որտեղ կա ինչ-որ թեր մասը, այդպես է ինքը անում։ Ես օրինակ տարեկան երկու անգամ, առնվազն երկու անգամ հանդիպում էի ֆերմերների հետ, մոտ 25-30 ֆերմեր էին գալիս, չէի խոսում ընդհանրապես, միայն լսում էի, ինչ խոսամ, ես գյուղում չեմ մեծացել, ինչ խոսամ, ես ինձ հրավիրել եմ լսելու համար։ Ամեն լսելուց հետո ծրագիր էինք կազմում և 6 ամիս հետո հանդիպում էինք, նայում էինք ինչ է եղել, ինչ չի եղել։ Եվ միջին տարեկան գյուղատնտեսության աճը եղել է 8-9%։ Հիմա ոռոգման հարցը, նայեք, ինչ կարգի խնդիր է եղել այն ժամանակ, հիմա այդ խնդիրները չկան։ Ոռոգման մի զգալի մասը եղել է երաստիճան պոմպակայաններով, երկաստիճան պոմպակայաններով, սովետից են ժառանգել, հոսանքը 2 կոպեկ էր, գետից պոմպակայան էին դնում, մղում Սարի գյուղ, Խաչի գյուղը ջուր էր ստանում երաստիճան պոմպակայանով, երաստիճան։ Հիմա շատ ավելի ձեռնտու էր գնալ գյուղացուց փող բաժանել, որ ոչ ինչ բան չցանեն, քան դու ջուրը տաս ցանելու համար, որտեղ պետության վրա ահռելի գումար էր նստում։ Ամբողջը փոխեցինք,
գրավիտացիոն ինքնահոս ջրատարներով մեծ ծրագիր ենք իրականացնել եւ բյուջետային միջոցներով եւ համաշխարհային բանկի վարկային ծրագրերով։ Պետք է թիրախավորես, պետք է հաս այն ժամանակ դա է եղել խնդիրը։ Հիմա այդպեսի խնդիրը կա ինչ որ տեղեր, բայց ջրի հսկայական կորուստ ունենք, սխալ կառավարում ունենք։ Կորուստը գիտեք նաեւ ինչից է գալիս։ Հիմա եթե Սուրենավանում դու մարդիկ պամիդոր աճեցնեն, հիմա ավազոտ հողեր են։ Այդ ջուրը սա գնում է։ Հսկայական կորուստ է ունենալու, ջրատարների վրա պետք է աշխատանք գնա։ Դու պետք է թիրախավորես, որտեղ է քո խնդիրը։ Եվ ծրագիր ներկայացնես այդ խնդիրների լուծման համար։ Գյուղը ամենօրյա ուշադրություն է ուզում։ Չկա զարգացած երկիր, որը գյուղատնտեսությունը չսուբսիդավորի։ Սեփական բրինձ արտադրողների աջակցելու համար ճապոնացիք 500% հարկ են մաքսային турք են դրել ներմուծ, այո, 500%։ Եվ գյուղացուն պետք է նայել նաև այլ կտրվածքով, գյուղացին տվյալ ժողովրդի ավանդույթները գրող ու պահող։ Եվ գյուղացին միշտ ինչ-որ չափով կոնսերվատիվ ալենա տեխնոլոգիաների տեսանկյունից, ուրեմն համբերատար պետք է բացատրես, պետք է օգնես, պետք է ուսանես, ոչ թե գնաս ասես սենց ա դու բան փնտի ես, լավ չես աշխատում, չգիտեմ, կոստյումով պիտի գաս կամ անգլերեն եւ ռուսերեն պիտի իմանաս անպայման։ Չինն է այդպես։ Այդ ողնաշարն է, այս ազգային ավանդույթները նաեւ։ Դրա համար գյուղատնտեսության պետք է լրիվ ուրիշ աչքով նայել։ Արդյոք ներկայիս տնտեսական իրավիճակում խելամիտ է նաև, նույնիսկ եթե դա փոքր գումար է, ներդրում կատարել հենց հատկապես Սևանի ավազանի շուրջ ճանապարհաշինարարությանը կամ ենթակառուցվածքների, ուզենամ քննարկենք էլի, այսինքն այսօր մենք ունենք խնդիր տնտեսական որոշ ճյուղերի ռեալ փակման, մասնավորապես զբոսաշրջության ու ծառայությունների ոլորտում շատ լուրջանկում ունենք եւ մտածել, որ նույն Գեղարքունիքի մարզում, որը համարվում է զբոսաշրջությունը այնտեղ զարգացնելու համար են ենթակառուցվածք ձևավորում կամ վերանորոգում, արդյոք խելամիտ էր այդ ներդրումը անել, երբ որ ոլորտը չկա հաստացի, ու թե երբ կլինի, մենք չենք կարող ասել։ Ես կարծում եմ, թե վարկային գծի հարց կա, եթե դա հիմնականում կառուցում է վարկային գծով, ապա փորձում են հիմա մաքսիմալ ձևով այդ վարկային գծը օգտագործել, այդ տեսանկյունը ճիշտ է։ Եթե դա վարկային գծը, որտեղ այդ դու այդ վարկային գծը չես կարող ուրիշ նպատակների համար ծախսել։ Այո, այո։ Հա, դա է, դա նպատակային է, դա ճիշտ է անում։ Ուղղակի ուրիշ խնդիրը նման դեպքում միշտ առաջնահերթությունը պետք է տալ այն ճանապարհներին, որտեղ ծանրաբերվածությունը կա, այս դու քո ծախսած գումարը շատ ավելի մեծ արդյունավետություն է ապահովում։ Օրինակ մենք նման կերպ էին գնահատում մեր ներդրումները, օրինակ ոռոգման համակարգերի համար։ Ինչքան գումարով, քանի հեկտար։ Ինչքան հնարավոր է շատ հեկտար ես դնում ոռոգման տակ նույն գումարով։ Եվ այս էֆեկտիվությամբ փորձում էինք հերթականությունը դրել այդ ծառայների իրականացմանը։ Նույնպես երևի ճանապարհներն է պետք անել։ Հիմա կրկնում եմ, եթե վարկային գիծը ճիշտ են անում, որ փորձում են մաքսիմալ ձևով, եթե բյուջետային հատկացումներ են երևի այս պահին եղած բիզնեսների կորուստը ավելի թանկ է նստելու պետության համար։ Համամիտ եմ, ուղղակի ստեղ կապված է, թե աղբյուրը ֆինանսավորման ոռն է։ Գյուղատնտեսության հետ կապված այս թեմա պետք է պլանավորել գյուղատնտեսությունը։ Ես էլ եմ այդպես։ Ներքին սպառման շեմը պետք է հասկանալ առանձին արտադրատեսակների տեսանկյունից։ Հիմա որ չկա գերատեսչություն ու չկա ռազմավարություն կամ թղթի վրա գրած ինչ-որ պատասխանատուներ չկան, դե պետք է իմ պատկերացումը հետևյալն է, որ պետք է լինի ռազմավարական ծրագիր իր կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ չափելի արդյունքներով, իր մասնագիտական կադրերով, ռեսուրսներով, հաշվարկներով եւ այլ, որ չկա։ Հիմա որ չկա, բայց մենք պետքա գնանք ի վերջո պետությունը պետքա տանենք դեպի ավելի տարածքների համաչափ զարգացման, չշեշտը դնելով գյուղատնտեսության վրա հակառակ բարակային մեր գյուղերն ուղղակի կդատարկվեն։
Պարոն Միքայել, ուղղակի այդտեղ գիտեք ինչ հետաքրքիր բան կա։ Մեր կառավարությունը ասում է, որ ես որպես գյուղատնտեսություն, այսպես գերակա ոլորտ հայտարարած բան, նաև իմ տված արտոնյալ վարկերի միջոցով եմ ասում, թե կոնկրետ որ ուղղություններով արժե զարգանալ։ Օրինակ, ինտենսիվ այգեգործություն, տոհմային ոչխարաբուծություն, խոզաբուծություն եւ այլն, բայց դրանց տակ ի՞նչ հաշվարկներ կան, ով է որոշել, կամ դուք պատկերացնում եք Հայաստանում ենթադրենք բոլոր խաղողի այգիները վերացնենք, ինտենսիվ խնձորտ ընկենք։ Ինչ է լինելու մեր պարենային անվտանգության հետ, ասենք սրանից 5 տարի հետո, երբ որ խաղող չենք ունենա, հացահատիկ առանցեն էլ չունենք, չգիտեմ, ասինքն մեր ներքին սպառման շուկան մի հատ չենք հասկանում, դրա համար է պլանավորումը։ Մի բան ասեմ, որ Արմենին հաստատ դուր կգա։ Ժամանակին գյուղատնտեսության որոշ ճյուղերի զարգացման համար, բացի պետական այդ ներդրումներից, մենք նաև ուղղակի պրոտեկցիա ենք իրականացնում, անուղղակի ձևով ուղղակի պրոտեկցիա։ Օրինակ Հայաստանում 97 թվականներին հավիձուն 90%-ով ներ էր մտցվում, ուղղակի պետք է այն ժամանակ պետք էր հատ-հատ նայել, ինչ են կարող անել, թռչնամիս եւ օրինակ ինչ են կարող։ Հանդիպել եմ այդ մարդկանց հետ, ովքեր նախկին այդ փորձը ունեցել են, ասել եմ, ինչքան ժամանակ է պետք, եթե ձեզ ասենց ամբողջությամբ այդ հնարավորությունը տանք։ Մոտավորապես ասել են, 2 տարում ամբողջությամբ մենք շուկան փակենք։ Եվ աստիճանաբար իրեն զարգացման հետ միասին մարդեր նստած, որոնք այդ հաշվարկանում էր, մենք սահմանափակում էինք ներմուծումը թուրքական, ամբողջ Թուրքիայից էր։ 2 տարում 0-ի է հասել, հետո սկսեցինք արտահանել Վրաստան։ Բայց ի՞նչ ենք արել։ Հա, արտահանել Վրաստան։ Ի՞նչ ենք արել։ Նաև գերի վրա ենք, հարկերը գերից ենք հանել, իրենց վարկային միջոցներ ենք տա, շատ լուրջ պետական գործիքներ ենք կիրառել։ 2 տարում ամբողջը եւ նման կարթի այսպես մոտեցում, ճուղ առ ճուղ, ճուղ առ ճուղ։ Այսօրվա գյուղատնտեսությունը որ ունենք, վերամշակումը նույնն է ինքանում։ Ասում ենք, օրինակ, մսի վերամշակում։ Քանի հոգի կարող են։ Ինչքան ժամանակ է պետք, ինչ կարգի սահմանափակումներ, այո։ Այն ժամանակ դեռ WTO-ի անդամ չէինք եւ այդ գործիքների կիրառումը հնարավոր էր։ Ու, այսպես ասեմ, մի քիչ էլ վրազում էինք միջև WTO-ի անդամակցությունը, նաև պարտավորությունների առումով, որ հետագայում նման կարգի խնդիրներ չունենան։ Հասցրել ենք այդ ժամանակահատվածում շատ կոնկրետ թիրախավորված աջակցել տնտեսություններին։ Հիմա կարծում եմ ևս հնարավոր է ոչ միգուցե այդ ասենց կոպիտ միջամտության ձևով, այլ այդ տարբերակներով ճուղ առ ճուղ մի հատ նայել ինչա պետք անել, ոնց։ Բայց գյուղացու կողքին չկա այդպիսի զարգացած պետություն, որ գյուղացի կողքին կաղնած չունի գյուղացու կողքին։ Սպանդանոսների դեպքում այդ խնդիրը, որ առաջացել է պարոն Քոչարյան, պետք է սպանդանոցային պարտադիր մորթ լինի, այստեղ ի՞նչ խնդիրների ենք մենք բախվում, որը դժգոհություն է առաջացնում մարդկանց մոտ, և ինչպես պետք է այդ խնդիրը կարգավորվի։ Այսինքն ես գիտեմ խնդիրները, ուղղակի ուզում ձեր պատկերացումները բանը, թե այդ խնդիրը ոնց պետք է լուծում գտնի ես ցես։ Մորթը պետք է լինի պարտադիր սպանդանոցային, հասկացանք 20-ի անվտանգությունը, բայց ինչպես անենք, որպեսզի գյուղացին խրախուսենք, որ ինքը ուզենա տանի մորթը, ոչ թե իր բակում մորթի։ Հիմա կա երկու ճանապարհ, մեկը ուղղակի սուբսիդավորում ես, ինչ որ ծախսեր, տեղափոխման ծախս, վերջը բանը չունենք, մենք գիտեք, միգուցե դրա վրա ինչ որ ձևավորվի բիզնես, սկատավոզների, ինչ որ այդ մեքենաների, ինչ որ մի ընկերությունը սկսի տեղափոխումներով զբաղվի եւ այլն, համենայն դեպս ինքը չի ձևավորվել։ Պետությունը պետք է իր վրա վերցնի այդ ֆունկցիան, կազմակերպի, աշխատացնի, 2 տարի հետո օրինակ մասնավորեցնի, ոչ թե մեկ ընկերություն, այլ մի քանի ընկերություն։ Դու եթե մի բան արգելում ես եւ պարտադրում ես, որ մարդի քո ուզածը անեն, այսպես ասենք, դու նաև պետք է դրա ծախսը, ծախսի
առուծի բաժնը քո վրա վերցնես։ Այս արցում, ասեմ, ես մի քիչ ուրիշ ձևի կանեի։ Շատ ավելի պարզ տարբերակով։ Ասեմ, բոլոր մեծ գյուղերում ուղղակի պետական ծրագրով փոքր սպանդանոց կսարքեն։ Փոքր սպանդանոց գյուղում։ Կարելի ասել գյուղի ենթակառուցվածքն է։ Այո, գյուղի համար մոտակա միգուցե մի քանի գյուղի համար դա դառնում է համայնքային սեփականություն կամ ջրօգտագործների միության պես այդպես մի բան, եւ գյուղացիք իրենք շատ լավ իրար հետ պայմանավորվում են։ Եվ քո բանի այդ անասնաբուժական ծառայությունը շապատվա օր է դրված, օրինակ այսօր անասնաբուժը գալիս է այստեղ իր կնիքով, իր ստուգման գործիքակազմով։ Եվ վերջ։ Բայց պետությունը դա չի անում, ով պիտի անի։ Շատ պարզ կառույց է, ուղղակի սանիտարական նորմերը պահելով, ընդամենը ջուր բան, դալիս ես գյուղացուց, ասում ես այս է, ես արեցի, օրինակ ծախսել եմ ամբողջ ծրագրի համար 20 կամ 30 միլիոն դոլար, նվիրում եմ ձեզ համայնքային սեփականություն, դուք որոշեք ոնց եք օգտագործում։ Եվ որպես պետություն ապահովում եմ այդ վետվրաչների սպասարկում։ Շատ ավելի պարզ տարբերակ է, եւ այսպես ներքին նաեւ գյուղացիների միջև այդ կոոպերացիայի մշակույթն է ձևավորում։ Անկանալի տարբերակ է, չեն քննարկում մարդկանց հետ։ Ամբողջ խնդիրը դա է, որ մարդկանց հետ, այդ ոլորտի մարդկանց հետ չեն քննարկում։ Համարում են, որ իրենք ամենից խելոքն են։